Հունիսի 7-ին կայացան Ազգային ժողովի 2026 թվականի համապետական ընտրությունները։ Ընտրություններին մասնակցեցին քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների 58,97%-ը։ Արդյունքում երեք կամ չորս քաղաքական ուժ կգործուղղվի Ազգային ժողով։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը կոնկրետ թիվը կհրապարակի վերահաշվարկից հետո։ Արդյունքը իմ համար շատ դժգոհեցնող է։ Հիմա մարդիկ այնքան անկանխատեսելի են դարձել, կարող է կանգնեն, ասեն՝ մենք չենք ընտրելու Նիկոլ Փաշինյանին ու ի հակադրություն նույնիսկ ինքները իրենց, իրենք իրենց ավելի ճիշտ գնան ու ընտրեն։ Դրա համար իմ համար գոհացուցիչ չի ընդհանրապես։ Ձեր գնահատմամբ արդար է անցկացվել ընտրությունները։ Դժվար է, գիտեք, տենց օդի մեջ առանց փաստեր ունենալու խոսելը, բայց չգիտեմ, չեմ կարող ասել ճիշտ ասած։ Դուք մասնակցել եք։ Ես մասնակցել եմ, հա, ու իրան չեմ ընտրել, Նիկոլ Փաշինյանին չեմ ընտրել։ Եվ այլ արդյունք էիք ակնկալում։ Ակնկալում էի գոնե այս անգամ այլ արդյունք, որտեղ իրոք էլ ներվերս չի դիմանում այս վիճակին, որը կա, որովհետև մթնոլորտը իմ մոտ այնպես տպավորություն է, ոնց որ առողջ չի ու ինձ ընդհանրապես չի գոհացրել վերջին տարիների մթնոլորտը, հիմա էլ առավել ևս, որ արդեն սենց եղավ։ Մի քիչ այլ ակնկալիք ունեի։ Ձեր գնահատմամբ արդար են անցել ընտրությունները։ Չէ, եթե գիշերվա ժամը մինչև 12-ը շարունակվում են, հաստատ արդար չէր։ Այնպես, եթե 2 ժամ հետո հայտարարությունը արվում, որ այսպես կոչված առաջատար ուժը հաղթողը արդեն, ոնց կարող է արդար լինի։ Չէ, չէ։ Без комментариев, լավ։ Շատ գոհ եմ, երջանիկ եմ, տաշի-տուշի ամբողջ օրը ուրախանում ենք։ Թող Աստված առողջություն տա մեր վարչապետին։ Ոչ, ոչ, մասնակցել եմ։ Ամենևին ոչ։ Ինչու՞։ Արդարություն չկա։ Да, смотрела. Դուք մասնակցել եք։ Да. Իսկ արդյունքը գոհացնող է ձեզ։ Я никого не выбрала, там никого нет. Я бы с удовольствием Вартанянов, но их нет в списке. Հետևել եմ, այո։ Եվ արդյունքից գոհ եք։ Արդյունքից, եթե որ արդար է, այո։ Դուք մասնակցել եք։ Այո, մասնակցել եմ։ Չեք հետևել։ Եվ ես մասնակցել եմ, но լավ չէր։ Արդյունքը լավը չի։ Չէ։ Նիկոլ Փաշինյանը ով է։ Ըստ ձեզ ընտրությունները արդար են անցկացվել ձեր գնահատմամբ։ Չէ, չգիտեմ ես, հեշտ չի ասել։ Նիկոլ Փաշինյանին եմ ընտրել, ճիշտն ասած չգիտեմ, ինքն է ընտրվել, արդեն որոշված է, հա, այսօր ժամանակ չեմ ունեցել նայեմ, դե բավականին ոչինչ էլի, լավ է էլի։ Ըստ ձեզ արդար են անցկացվել ընտրությունները։ Դե հետևել եմ, դե բան է, այդ խախտումներ շատ են արել, տելևիզորով եմ նայել իհարկե, ну, չգիտեմ, մեր մոտ որ շատ լավ է անցել, մեր մոտից Կոնդից չեն բողոքել երբեք, մաքուր արդար անցել է։ Ոչ մի բան ես չեմ հետևում, բացի ուտելուց։ Բայց մասնակցել եք ընտրություններին։ Ոչ մի բան, հարց չունեմ։ Ինչ ասենք, քուր ջան, հələ ասում Ձեր կարծիքը։ Հələ քաղաքի էս բաներ պարզ չի։ Նախնական արդյունքները Նախնական գոհացնող են։ արդյունքն ինչ իմանաս։ Չեն ասում են հաղթ բաներ ենք, հաղթել ենք ու տենց։ Դե այսօր արդեն պարզ դարձավ, որ մեծամասնություն է ձևավորելու։ Պարզ չի դարձել է։ Քաղաքում քանի հատ կա այդ բաներից, այդ ընտրական տեղամասները։ Հələ դրանք հələ անորոշ է։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը 2005 ընտրատեղամասի արդյունքները արդեն հրապարակել է։ Դա չեմ գիտակցում, չէ։ Ամեն դեպքում ձեր գնահատմամբ ընտրություններն արդար են անցել։ Ինչ իմանամ։ Մեզ ով է բանատեղ դնա, որ արդար։ Մենք մտել ենք, մեր պարտքը կատարել ենք, դուրս ենք եկել։ Այսքան բան։ Շատ ընտիր։ Մասնակցել եք ընտրություններին։ 100%, պարտադիր։ Մենք ուրախ ենք։ Սաղ տնով, սաղ Մենք ուրախ ենք Փաշինյանի համար։ Իսկ դուք ինչ կասեք։ Ես։ Ձեզ էլ է գոհացնում արդյունքը։ Չէ, չէ։ Չէ։ Ինչու, ինչ ակնկալիքներ ունի։ Ոչ մի։ Խոսալ չգիտի մի հարց։ Իսկ ըստ ձեզ արդար են անցել ընտրությունները։ Երևի էլի։ Իսկ ընդհանրապես որ մի ընտրություններն են գոհացնում, եղել որ սրանք լինեն։ Դե ամեն դեպքում քաղաքացիներն են մասնակցել, իրենց քվեն տվել։ Տվել են։ Ինչ ասեմ։ Համենայն դեպս ես գոհ չեմ։ Հա, ուրիշ ակնկալիք ունեիք։ Չէ, ես ուղղակի իմ կարծիքս հայտնեցի, որ ընդհանրապես աշխարհում չի կատարվում ոչ միտեղ ճշմարիտ ընտրություններ, արդար։ Իսկ դուք մասնակցել եք։ Իհարկե։ Բացարձակ ոչ։ Այո, հետևել եմ, մասնակցել եմ։ Գոհացնող, այո։ Ըստ ձեզ արդար է անցել քվեարկությունը։ Ինձ թվում այո։ Դե կպատահեն թյուրիմացություններ, բայց արդար, իսկ դուք ինչ եք կարծում, արդար չի անցել։ Դուք էլ չգիտեք, ինձ նման դրսից է, չգիտեմ, ինձ արտառոց ինչ որ մի բան չտեսանք։ Իհարկե մենք հետևում ենք հեռուստացույցին եւ ձեր նման, ասենք, ժուռնալիստներին, բայց ինձ թվում է նորմալ էր։ Հետևանքը կերևա։ Շնորհակալ ենք ձեզանից էլ, ձեր ընտրություններից էլ։ Իհարկե ոչ։ Ինչու, ուրիշ ակնկալիք ունեիք։ Այո։ Իսկ դուք մասնակցել եք։ Այո։ Ըստ ձեզ արդար են անցել։ Բոլորովին։ Շատ։ Մասնակցել եք դուք։ Իհարկե։ Եվ ձեր գնահատմամբ արդար է անցել։ Շատ։ Հա, չեմ հետևել։ Ոչ, ոչ, չեմ հետևել։ Իհարկե ոչ։ Այո։ Մասնակցել եք դուք։ Այո։ Ըստ ձեզ արդար է անցկացվել ընտրությունները։ Միանշանակ արդար է անցել։ Հետևել եք։ Չէ։ Ինչու։ Հա։ Այո։ Չէ, էլի։ Ձեզ Այո, շատ լավ է։ Չէ, չի գոհացնում։ Շատ գոհ ենք։ Մասնակցել եք դուք։ Անպայման։ Շատ գոհ ենք, գնացեք վсё։ Չէ։ Ինչու։ Չգիտեմ։ Շատ գոհացնող է, հետևել ենք, շատ մերսի։ Շատ լավ է։ Ասես որ շարունակի, լավ է։ Չէ։